Մակի ձեր ելույթը մեկնաբանելիս ընդդիմությունը նշում է, որ դա խաղաղության դարաշրջանի հոգեհանգիստ էր։ Դուք շարունակում եք հավատալ այդ գաղափարին և ձեր կարծիքով այս պահին խաղաղության օրակարգը կենսունակ է։ Գիտեք, ինչքան սուր է վիճակը, այնքան ավելի սուր է խաղաղության անհրաժեշտությունը։ Եվ ձեր ձևակերպումը ճիշտն ասած, այսինքն ոչ թե ձեր, այլ ձեր մեջբերած ձևակերպումը ճիշտն ասած ինքնին տրամաբանական սխալ ունի իր մեջ, որովհետև հոգեհանգստի համար կա պարտադիր պայման։ Ինքը ծնված, հասունացած, տարիքը առած և մահացած պետք է լինի, իսկ չի կարելի խոսել մի երևույթի հոգեհանգստի մասին, որ դեռ չի ծնվել։ Մեր ամբողջ խնդիրը և նպատակը եղել է, շարունակում է մնալ այն, որ Հայաստանի շուրջ և տարածաշրջանում բացվի խաղաղության դարաշրջան։ Եվ մենք այդ խնդիրը ձևակերպել ենք իրագործելու համար։ Մենք չենք հայտարել, որ մենք ահա ժողովուրդ, մենք այսօրվանից բացվեց խաղաղության դարաշրջանը։ Մենք ասել ենք, որ խնդիր է այդ դարաշրջանը ստեղծելը։ Եվ հետո հավատում եմ դրան, թե չէ, դա մի առաքելություն է, որ մենք պետք է իրականացնենք։ Եվ այդ օրակարգի մեր նվիրվածությունը երբեք չի սասանվել, այլ բան, որ մենք հասկանում ենք, որ դա միայն մեզնից չի կախված, բայց մյուս կողմից մենք նաև հասկանում ենք, որ չի կարելի անընդհատ բերել փաստակ, դե քանի որ միայն մեզնից չի կախված, մենք անելիք չունենք։ Մենք պետք է այնպես անենք, որ խաղաղությունը դառնա տարածաշրջանի համար ընդհանուր շահ։ Եվ ձեր հարցը հնչում էր, ես հավատում եմ դրան, թե արդիական համարում եմ, ինչքան սուր է վիճակը, այնքան ավելի սուր է խաղաղության անհրաժեշտությունը։ Խաղաղության մասին խոսել դեռ չի նշանակում հայտարարել, որ այդ խաղաղությունը ահա այլևս հաստատված է։ Իմիջիայլոց խաղաղություն բառը մենք պետք է ճիշտ ձևակերպված ընդունենք, որովհետև նույնիսկ եթե մի ամիս չեն կրակել, դա դեռ չի նշանակում, որ խաղաղություն է։ Նույնիսկ եթե 3 ամիս կես տարի չեն կրակել, դա դեռ չի նշանակում, որ խաղաղություն է։ Նույնիսկ եթե 3 տարի չեն կրակել, դա դեռ չի նշանակում, որ խաղաղություն է։ Խաղաղությունը շատ լուրջ ինստիտուցիոնալ երևույթ է, չնայած էլ եմ ասում, մեր Երրորդ Հանրապետության պատմության մեջ այդպիսի 3 ամիս դժվար կլինի գտնել, որ չեն կրակել։ Իհարկե եղել են ավելի սուր իրավիճակներ, եղել են ավելի մեղմ իրավիճակներ, բայց խաղաղությունը անհրաժեշտություն է, և մենք պետք է գնանք դրա հետևից։ Այն որ Ադրբեջանը, դուք նշեցիք ձեր նախորդ հարցի մեջ ինչն է պատճառը և ինչն է նպատակը, նպատակներից մեկը հենց խաղաղության օրակարգը տորպեդահարելն է։ Եվ մենք երբ որ ասում ենք, որ մենք Հայաստանի տարածքային ամբողջականությունը մեզ համար սակարկության ենթակա չէ, և մենք բոլոր հնարավոր միջոցներով պիտի պաշտպանենք մեր տարածքային ամբողջականությունը, դա նշանակում է, որ պիտի բոլոր հնարավոր միջոցներով պաշտպանենք խաղաղության իրավունքը Հայաստանի Հանրապետության։ Այսինքն խաղաղության օրակարգը երբեք իր արդիականությունը չի կորցրել, նույնիսկ իր հաստատումից հետո չի կորցնելու, որովհետև խաղաղություն հաստատելը մի խնդիր է, խաղաղության պայմանագիր ստորագրելը մի խնդիր է, դա իրագործելը և պահպանելը բոլորովին ուրիշ խնդիր է։ Հիմա ենթադրենք, եթե տնտեսությունը հենց այսօր այն աստիճանի զարգացած չէ, ինչքան մենք ուզում ենք զարգացած տեսնել մեր տնտեսությունը, դա չի նշանակում, որ տնտեսության զարգացման օրակարգից հրաժարվել ենք, կամ պիտի հրաժարվենք, կամ չենք հավատում դրան։